Alo. Պարոն Սարգսյան, բարև ձեզ։ Բարև, բարև։ Պարոն Սարգսյան, Իլոնան է լրագրող ձեզան հանգստացնում։ Հա, լսում եմ Իլոնան։ Ո՞նց եք։ Ոչինչ, սենցելի։ Պարոն Սարգսյան, երեք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից անդրադառնալով Շուշիի անկմանը նշեց, որ Շուշին դժգույն մռայլ քաղաք էր եւ ում էր պետք այդ քաղաքը։ Դուք որպես համայնքապետ իսում եք այդ տեսակետը եւ հասարակ ձեր գնահատականը։ Ես իրենց ասածները կարող եմ ասեմ իրենց կարծիքն այդ, բայց իմ կարծիքս կոնկրետ այդ չէ։ Քանի որ Շուշին վերջի տարիներին 7 տարի է քաղաքապետ եղել, մեր վարչակազմի ղեկավարի Կաշյանի հետ միասին ձգտել ենք ամեն ինչ Շուշիի համար արվել, ու դա այնա, որ Հայաստանից հյուրեր, որ գալիս էին, տարեստարի իրենք զգում էին ինչ ա կատարում Շուշիի հետ, ինչ բարեկարգումներ, ինչ նորոգումներ, երբ որ Շուշին 7 տարի առաջ Գալի ասել ժամովին ջուրմատակարարում, արդեն վերջին տարիներին շուրջօրյա ջուրամատակարարը մեր գնում, ու մեր բնակչությունը ոնց որ արդեն սովորել էր դրան, երբ որ մի քիչ սենց եղանակային պայմանները չեն լինում, ամառային սեզոնին, երբ որ ջուրը պակաս մեր ակունքում, ժողովուրդ արդեն ջուրը, որ տալիս էինք ժամերով, դժգոհություն էր առաջանում. Հետո Շուշին լայն թափով առաջ էր գնում, զարգանում էր, այն ասեմ, որ ասֆալտապատ փողոցներ վերջի տարիներին, հետո լուսավորումը միջի անգամից վերջի տարվա մեջ, ես որ նայել եմ Ստեփանակերտում լետ լուսավորում են անցկացնում, սրտից ցավեր, ես էլ 150 հատ լետ լուսավորման այդ բաներ եմ ձեռք բերել, դրանք էլ էի փոխել, կենտրոնական թաղամասները այդպես էր, ու ձգտում էի, որ լրիվությամբ քաղաքը լետով լուսավորեի, ու լինել ինպես, որ ֆոտորելե դնենք իրիկուն ուվարվեր, լուսերը առավոտու լուսադեմին անջատվեր, այդպես էր մեր ծրագիրը, հետո են թաղամասները, որ հնարավոր չէր, տասը շատ էր, որ պիտի գիծ անցկացնեինք, ես արևային լուսերի առել, վերջին էլի միջի պատերազմը սկսվելը, 10-15 Սուշերի արել, նորից տեղադրել են հեռու թաղամասերին, որպեսզի բնակչությունը դժգոհություն չառաջանա։ Հետո բացի դան, եթե տեսել եք, Ղազանչեցուց եկեղեցու դիմացի շենքը անցած տարի, որ ոնց որ մեզ շատ տհաճ էր, որ հյուրերը գալիս էին, այդ շենքը դեռ ամեն մարտին համար նորոգել էր, այդ ֆասադն էլ էին փոխել, ու պլանի մեջ էր, որ այս տարի պիտի Ռոշյան մեկ շենքի ֆասադը փոխվեր, որը որ հարակից է էլի Ղազանչեցուց եկեղեցուն, վարանդա երկու շենքի ֆասադն էր պլանավորված, որ պիտի փոխվեր, հետո Վարչագան Իշխանյանի անվան սպորտ հրապարակ կար, այդ հրապարակն էր նախատեսված, արդեն կառավարության որոշումը, որ այդ պիտի այս տարի այդպես սարքվեր որպես կենտրոնական, դպրոցները լրիվությամբ նորոգված, շենքերը 37 բազմահարկ շենք ունենք, որոնցից երկու շենքի տանիք էր մնացել, որ պիտի էտել փոխեինք, ես գունավոր այդ թիթեղները պիտի լիներ, հետո մնացել էր 3-4 բարձրահարկ շենքի բակերը, որ պիտի էտել ասֆալտապատեինք, դա էլ կապված էր, ուրեմն ազատամարտիկների փողոցի, դա գործ բանա մուտքի ճանապարհի ասֆալտապատման հետ։ Ինչի անգամ սենց հարց էր գնում, որ էտել արագացնեին, թեկուզ պարտքով Արման Հակոբջյանն էր գործը սկսել, բայց երևի անցել էր անցած տարվա, հետո էդ փողոցով կոյուղ էր գնում, որ թափում էր քաղաքի տակը, հոտ էր գալիս, էտել էր, էդ գործն էլ էր սկսված, մինչև պատերազմը գալը, ես անձամբ ներգնացել եմ, արդեն քան նա աշխատանքները կար, որ կոյուղագիծ անցկացնում էին, ու նմանապես նորոգված դպրոցներ, Դանիել Ղազարյանի անվան դպրոցը շինարարությունը համարյա նորոգման շինարարություն ավարտի մեջ էր, ես չեմ կարող ասեմ, որ Շուշի համար չի արվել, որովհետև ես միշտ ընդհանրապես խոսում եմ մասին, ասում եմ, եթե այսօր մենք Շուշիում քարը քարի վրա ենք դնում, քանի որ մեր ճշնամին միշտ մղամները երկրում, որ Շուշին մերնա, Շուշի մերնա, ասում եմ, ամեն քար դնելով մենք ապտակում ենք Ադրբեջանի ղեկավարությանը, իրենց
նախագահի գլխավորությամբ, ոնց որ ցենց ոգևորիչ բան, երկու հատ եկեղեցի ունեինք, որ նորոգված էր, եկեղեցիները աշխատում էր, ունեինք երաժշտական դպրոց, որ էլի հովանավորների միջոցով ներդրումներ են արել Հիլդա և Բաղդասարյանների, այդ ընտանիքի կողմից էր նորոգված, այդ դպրոց բանը, երաժշտական դպրոցը, ունեինք գործող Ագրարային համալսարանի հիմքի վրա տեխնոլոգիական համալսարանը, որը բազմաթիվ ուսանողներ կար, ներդրումներ կատարվել հենց Ֆրանսիայի անմիջապես միջոցներով, ներդրումներ կատարվել Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարաններ բացվել, որը արդեն առաջին իսկ աշակերտները թողարկել էին, ու տենց էլ ընդունելությունը քանի գնում այնքան ավելի շատանում էր, ու նմանապես Աբովյանը Արսեն Խաչատրյանի անվան հումանիտար քոլեջի կար, որ աշխատում էր, ունեինք հանրակացարան լավ նորոգված վիճակը, որ ուսանողները, դասախոսները կարողանում էին նորմալ պայմաններով երկու ուսանողի միած սենյակեր տրամադրում իրեն ամեն ինչով. Հետո դե այս վերջի օրերի միջեպատերազմը սկսելը ես բերել եմ, որ ոչ թե քաղաքը իրեն դիրքի մեջ գերեզկությունը պահպանի, գծանշումներն էի բերել, արել, տվել, չնայած դրա գումարը դեռ չենք էլ հասցրել փոխանցենք. Հետո արհեստական նախատեսել էինք, արհեստական խոչընդոտներ այդ կենտրոնական ճանապարհներում, ճիշտ 13 հատ նախատեսել էինք, դա քանի որ պետության ֆինանսավորման դեր 5 գնա տեղադրվել, մեկը եկեղեցու դիմաց էր, դպրոցի դիմաց էր, դեպի համալսարան գնացող ճանապարհի վրա էր, մշակույթի տան դիմաց էր, ունեինք հոյակապ նորոգված, բարձր մակարդակով նորացված ու պահավորված մշակույթի տուն ունեինք, որ հյուրերը գալիս էին, ժողովներ բան որ լինում էր, այդ ուղղակի իրենք հիացմունք էին արտահայտում. Անձամբ Նիկոլ Փաշինյանը քանի անգամ է այցելել Շուշի? Կհիշեք? Դե Նիկոլ Փաշինյանը ինքը ես տեղյակեմ, որ ամեն տոնական օրերի, մայիսի 9-ը, սեպտեմբերի 2-ը, ինքը գալիս էր Ստեփանակերտից, որ գալիս էին ծակեպսակներ էին դնում տանկ հուշարձանի վրա, այնտեղ գալիս էին արդեն Շուշի Վազգեն Սարգսյանի բանը, հրապարակում Վազգեն Սարգսյանը արձանատեղադրած, այդ տեղծագիները էին դնում, այդտեղից շարժվում էին դեպի եկեղեցի, Ղազանչեցոց եկեղեցի, որոնց հետ միասին ես էլ կայի. Հետո արդեն, եթե այդ ուրախություն ու տոնական սեղան ճաշկերույթ էր լինում, պիտի այգում ես նախը տեսել են ինքը մասնակցել էր, և շատ հաճույքով, և շատ ուրախ, մենք ունենք համապատասխան նկարներ. Ես հետո ունեինք մենակ 5 հատ թանգարան ունեինք, մեկը պատմական թանգարան էր, որ էլի շատ լավ պատմությունն էր, Շուշիի պատմությունը, Շուշիի ցուցած մինչև առայսօր, ինչ որ կար. Ունեինք երկրաբանական թանգարան, ուրեմն ակադեմիկոս Գաբրիելյանցի միջոցներով սարքած, և շատ քարեր կարեր տեղ, ունեինք կերպարվեստի թանգարան, որ էլի Գաբրիելյանցի միջոցներով, դա երևի 7 տարի առաջ, հենց նոր քաղաքապետ ընտրված տարուց դա բացվեց, ունեինք գորգերի թանգարան, 5 գորգերը, այն գորգերը, որ Շուշիում էին գործվել, այդ գորգերը կար լրիվությամբ ցուցադրված էր։ Հիմա այդ ամենը մնացել է Թշնամու տիրապետության ներքո, պարոն Սարգսյան։ Ես այդ մեկին չեմ կարա պատասխանեմ, որովհետև լուրեր կա, որ դրանք հանել են, այդ բաները հանել են։ Հետո վերջի տարվա մեջ, անցած տարի երևի, գումար փողերի թանգարանը բացվեց, և այդտեղ արդեն Նիկոլ Փաշինյանն էր ներկա էր գտնվում այդտեղ, այն հին Տիգրանի ժամանակվանից այդ նմուշները կար, մինչև առայսպահը ինչ-որ ինչքան գումարհայտական կար, այդտեղ շատ հենց վարչակազմի դեմ Վազգեն Սարգսյան արձանի դեմ էր, ես ճիշտ ասած ամեն մի լավ գործ կատարելով ուրախանում էի ու պարտանում էի, որ այսօր Շուշին մտնում է իր հունի մեջ։ Միշտ ես եմ ասել, որ Շուշին արդեն սկսել է հայկական շնչել, այն ազատագրված տարիներին, որ մտնում էին Շուշի, ուրեմն ոնց որ թուրքի հոտ էր գալիս 90-ական թվականներին, բայց արդեն վերջի տարիներին ոնց որ ընտրված տարուն ես ինձ հայտարություն եմ արել, մա տարի ենք մատուցում, մի 7 տարի առաջ էր, ու ասենք բան է հերոստատեսությանում ելույթի ունենում, ասում եմ ես, որ արդեն ոնց որ օդն էլ է փոխվել,
ճիշտ է, մարդիկ կապում էին, թե ես քաղաքապետ եմ դրվելու, բայց հետո բացատրեմ, ասեմ, չէ, պատկերացրեք ժողով, որտեղ մտնում ենք թուրքի հոտ է, հիմա հոտն էլ հայկական, ուրեմն սա այնա, որ ես ճիշտ ասած, ու ես և ընդհանրապես, ովքեր որ գալիս էին Ռուսաստանից էին գալիս, արտասահմանից էին գալիս, քանի անգամ Բուրգլե Վալանց, Սենտեզին քաղաքապետին ենք, այդ երկու քաղաքապետերին ենք ընդունել, իրենք եկել են, իրենք էլ էին հիանում, ասում ա, իրոք որ քաղաքա, քույր քաղաքներ էինք. Երկու անգամ Բուրգլե Վալանսի քաղաքապետին ա, Մարեն Մյուրին ա եկել էստեր, ու ինքն էլ ասել, ասում ա, այն անցածից այսօր էլ կարելի շարժ դեպլավը, եկել էր նվերներով, գնացել ենք հանդիպել երեխաների հետ համալսարանում, հետո բան է Լոս Անջելեսի հետ քույր քաղաք էին կոչվում էլի, այնպես որ Շուշին արդեն կամաց կամաց հետապարտանում է նրանով, որ Շուշին իր վաղեմի փարքի մեջ ա մտնում, և կգա ժամանակ, որ երևի մինչև պատերազմը սկսվել է, նախագան էր եկել Շուշի, ու հենց այդ տեղ հանձնարարեց մշակույթի շենքի մոտ նորակառու շենքա, հանձնարարեց մինչև այդ ընտրությունների ժամանակ ասում էր, ես եթե ազգային ժողովը չհամաձայնվի, ես նախագահականը բերելու եմ Շուշի, որտեղ ինքը շատ էր սիրում Շուշին, շատ էր կապված Շուշի հետ, ու ասում է, ես անպայման տեղափոխվել եմ Շուշի, բնակվեմ, ու սենց հանձնարարեց հենց այդ օրը, ասած միանգամից ազգային ժողովի շենքը տեղափոխում ենք այստեղ, և 22 թվականի մայիսի 9-ին իրեն խոսքն եմ ասում դա, 22 թվականի մայիսի 9-ին ազգային ժողովը այստեղ պիտի բացենք, ու տվյալ համապատասխան հանձնարարություններ տվել էր, ոնց պիտի վերակառուցվի, ոնց պիտի այս տեղափոխությունները արվեն, որպես ազգային ժողովը ապահով լինի այդտեղ, ասենք բանը ես ճիշտ ասած երբեք միշտ գնահատել եմ Շուշին որպես սուրբ քաղաք, դա մարդիկ կային, որ արտասահմանից գալիս էին, ասում էին Հայաստանի Երուսաղեմն ա Շուշին, սա ինձ համար ես չգիտեմ, գուցե ինչ-որ բաներից ելնելով ինքը ուզելա ինչ-որ եսիմ, նենց որ մի քիչ բան անել ժողովրդին, որպեսզի այս ստրեսից հանի, գուցե ժամը ձև ա ինքը ելույթ ունեցել, ես իրեն կարծիքը չեմ կարելի, խոսքը չեմ կարող մեկնաբանել, բայց դե Շուշի մեր հպարտությունն էր, Ադրբեջանը երբ որ ասում էր ռժիմ Շուշինը Ադրբեջան ա Շուշին, մենք ես էլ ասում էի Շուշին հայոց Երուսաղեմն ա, այս սուրբ քաղաքը ոնց կարող ա, բանը երբ որ 11 եկեղեցի ունենք յուր ժամանակ, այդ ապուշները քանդել էին ու մնացել էր երկու եկեղեցի գործող, մեկն է Կիսաավեր, ամառային թատրոն էին սարքել այն ժամանակ, դա չին հասցրել մերոնք որ նորոպեին, բայց ամեն ինչ գործում էր, ամեն ինչ կար, աշխատում էր, մարդիկ աշխատում էին մեծ հույսով, որ իրոք սա մերն ա, բնակարաններ նորոգում էին, վերջի տարիներին երկու տարվա մեջ երևի արդեն պետությունը սկսել էր մարդկանց շինանյութով օգնել, գնում էր հանձնաժողով կար, գնում էր հանձնաժողով, նայում էր 500 հազարի, 700 հազարի նայած երդ բանը շենքի տաների ավիբանին էլի նորոգման ծախսին, այդքան օգնում էր, շինանյութ էր տրամադրում, ու մարդիկ էլ դրանից ելնելով գնում էին մի քիչ էլ իրենք էին երի վարկ վերցնում, բան ես բնակարաններ նորոգում, ու ոնց որ սենց Շուշին վերածվել էր շինհարթակի, նորոգումները, բնակարանները նորոգում։ Շուշիում զորք մնացել է, որը որ շրջափակման մեջ է, ունեք տվյալներ։ Ինչքանով որ տեղյակ եմ, ոչ, չունենք, և այնտեղ արդեն ադրբեջանցիներն են միակողմանի նստած, իրենք արդեն թալան են անում, տեղեկություններ ունեն, որ մեքենաները բարձած, հայկական այս ունեցվածն են իրենց մեքենաներով տեղափոխում, այդ ավոտենց տեղյակ եմ։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Սարգսյան, ձեզ կամք առաջնահայելու համար ուժու կորով, շնորհակալ եմ ձեզ։ Ես ընդհանրապես ուսուս չեմ ծրես, դրա մտածում եմ, որ պիտի գնամ, մտնեմ Շուշին, մեր զանգերը պիտի նորից եկեղոցու զանգերը ողանջի, մեր սուրբ քաղաքը, դուք մեր առաջին զրույցի ընթացքում խոստացել եք, պարոն Սարգսյան, մեր սուրբ քաղաքը պիտի մտնի իր սուրբ դիրքի մեջ, քանի որ ես լսել եմ, որ Ռուսաստանի նախագահն էլ ա ինքը անձամբ հանձնարարել ա, որ եկեղեցիներին չպիտի, չնայած արդեն սկսել են, հենց երկու արկը գցել է եկեղեցու վրա, այնա պատերին ասում ա բաներ են գրում, հիմա դարեն ենց ա, որ սպիտակեցնելու են, դա մաքրելու են,
Ուղղակի հույս ունենա, որ պիտի Շուշին նորից իր փառքի մեջ, եթե գոնե այն որ ասում եմ չվնակվեն, գոնե նենց ունի, որ ցուրտ քաղաքը կարողանանք մտնենք, դուրս գանք, զանգերը ողանջեն, այդպես պիտի լինի, երբ հանդիպենք Շուշիում, արդեն մնացածը Շուշիում կասեմ։ Բայց ես չգիտեմ, ես վարչապետը ինչ հաշվի առել, ոնց ասել, դա ինքը, բայց ես կոնկրետ որպես քաղաքապետի ես տեսել եմ տարիներին Շուշին ոնց է վերակառուցվում, բնակվել եմ Շուշիում հենց ճիշտ 2000 թվականից, բայց հենց մենք Շուշիում են, նախկինում են Շուշիում գրանցում ենք ունեցել, մենք Շուշի, քարին տակի Շուշի գնալ գալս հենց կար, այն ժամանակ շատ ենք գնում գալիս, ու նրանց հետո 94 թվականին ես նշանակվել եմ լաբորատորիայի տնօրեն Շուշիում, անասնաբուժական լաբորատորիայի տնօրեն, ու տենց էլ հետո 2005-10 թիվը Շուշի շրջանում և Ասկերյանի 6 ճյուղերում տրգամավոր էին տրվել, որպես մշտական աշխատողի պատգամավոր, ինձ բնակարան էին հատկացել, բայց մի օր էլ ես Շուշիս չեմ բացակել ու բնակարան հրաժարվել էի, որտեղ Շուշին իմ համար ուրիշ քաղաք էր, միշտ ասում էի ամառը, ամառը Շուշի իմ հովա, ձմեռն էր սպիտակ, իրեն գեղեցկության մեջ եմ մտնում, այս քանն եմ ես տեսել, այս քանն է իմ շուտության մեջ, շնորհակալություն, նմանապես ձեզ եմ ցանկանում։